Ես չեմ կարա ձեզ բացատրեմ այդ պահի իմ զարմանքը, թե ինչ շոկային էր այդ ամեն ինչի համար։ Դորյանից բուվաժիկս ուղարկել են։ Մարդկություն կա այս աշխարհում։ Մի հատ շատ սիրուն տեղ կա, հնդկական թեմպլա, հնդկական տաճարա, ուզում եմ տեսնենք։ Ու սենց մաքուր ինչ-որ իրավիճակի մեջ ես։ Գնում ենք մեր երեխաներին տեսանցության։ Եվ երեխաներ, եթե անկեղծ լինեմ, եւ մենք շատ լարված էինք այդ առաջին մի քանի իրոպեներին, բայց ինչ օրինակ ուզեք խաղանք ամենաշատը։ Ֆուտբոլ։ Ես ֆուտբոլ չէի խաղում, որտեղ ֆուտբոլ խաղալ չգիտեմ։ Իսկ ես ֆուտբոլ շատ-շատ եմ սիրում։ Դու ինչ երազանք ունես, որ մեծանաս, ինչ ես ուզում դառնաս։ Անին ակնհայտ է, որ սիրում է երեխեքին։ Խելացի հարցեր ես դալի։ Ես հենց կողքից նայում եմ, ասում եմ. Մհեր, դու շատ լավ պապա կլինես։ Երեխեք, ես չկամ այս։ Առավոտյան Մհերը գալիս է իմ հետևից եւ մենք պետքա գնանք ճամբար, որտեղ հենց այդ օրը իմացա, որ Մհերն էլ երբևիցե չի եղել մանկության տարիներին, ես էլ ճիշտ ասած միշտ հետաքրքրել եմ մամայից հարցրել եմ ինչի՞ ինչ ես ուղարկել ճամբար, ու երբ որ արդեն մեծ տարիքում ես, դա ասում ինքը դրա պատասխանը չունի։ Չգիտի ինչի՞ չի ուղարկել, անանգ ստացել է երևի շատ, որ հանկարծ իմ հետ ինչ որ բան չլինի, մի խոսքով մանկությանս տարիներին չեմ եղել ճամբարում ու ցավոք սրտի։ Չգիտեմ ինչու, երբ որ պիտի նստեմ մեքենան, մտածում եմ, ասում լավ, հլի մի հատ տեսնեմ իմ փոստարկղի մեջ ոչ մի բան չկա։ Ու բացում եմ փոստարկղս։ Ոնցս չեմ կարող, գիտես, չէ՞ գտնեմ բանից։ Դուք երթվում բումաժնիկս են ուղարկել։ Լուրջ ես ասում։ Գնանք Մայամից բումաժնիկս ուղարկել են։ Մարդկություն կա այս աշխարհում։ Դժվար է հավատալ, բայց անհնարին բանա տեղի ունեցել, ինչ որ մեկը Մայամիում գտել է Անիի դրամապանակը,
ու այդ դրամապանակը ուղարկել է Ֆլորիդայից Կալիֆոռնիա։ Իրականում, չգիտեմ, շատ դժվար է պատկերացնել, որ մեր ժամանակներում նման մարդիկ կան եւ հնարավոր է նման բարի քայլ որևէ մեկը անի, որովհետեւ մենք բոլորս դառնում ենք ժամանակի ընթացքում անտարբեր եւ այնքան շատ է դառնում մեր խնդիրները, որ մենք մտածում ենք, որ դիմացինի խնդիրը մեր է չի, բայց իրականում փաստորեն կան բարի մարդիկ։ Դուրս ես ասում։ Քարտերս մեջն է բոլոր քեշերը հանել են։ Քարտերս գեղեցիկ ուղարկել են։ Բայց նայ, խոսքի մեկ երևի գցելա, որով անցել են այս ջրի բանը։ Ինչ չեմ հավատում։ Ես չեմ հավատում։ Քույնա։ Գանք։ Բրավո։ Ճոգում ես մարդկություն քայլ։ Աշխատող ես իրավունքը։ Քարտերս։ Չորիսիդներ։ Հոթելի բանալի։ Քույնա։ Գանք չեմ հավատում։ Բոլոր դոկումենտներս մեջը, քարտերս, դոկումենտներս, ամեն ինչ, ինչ որ կար մեջը բացի քեշ փողից, ամեն ինչ մեջը գտել եւ ուղարկել է իմ հասցեով։ Հիմա ես չեմ կարա ձեզ բացատրեմ այդ պահի իմ զարմանքը, թե ինչ շոկային էր այդ ամեն ինչ իմ համար, որովհետեւ ես ինչքան էլ գիտեմ, որ դեռ մարդկություն կա ու կան մարդիկ, ովքեր հաստատ պատրաստ են ինչ-որ լավ բան անել իրենց համար, անծանոթ մարդու համար, բայց Ամերիկայի այս մասշտաբների մեջ ես չէի պատկերացնում, որ ինչ-որ մեկը չի ալարի կամ ինչ-որ բանի տեղ կդնի ինչ-որ X մարդու դրամապանակին եւ կարեւորություն կտա, թե իր համար ինչ կարեւոր են, օրինակի համար իր այդ հաստատիղները։ Աշխատանքի իրավունքը դեռ։ Հա, հա, կյանք, driver license-ը, աշխատանքի իրավունքը, բոլոր քարտերս։ Մեջը։ Բժշկական բանը, թույնա, всё։ Ճոգում ես, բայց նույն պատմությունը իմ հետ եղել է Հայաստանում։ Այս ամենը ինչ որ տեղի ունեցել դրամապանակի հետ, նույն կերպ իմ հետ պատահել է Հայաստանում, երբ ես կորցրել եմ դրամապանակս եւ իդեպ խմած ժամանակ եմ կորցրել դրամապանակս, եթե անկեղծ լինեմ ու չի հիշում որտեղ ոնց։ Մի քանի օր անց ինձ զանգահարում է իմ գործընկեր լրագրողներից մեկը ու ասում, որ իր բարեկամը, իր հարազատը գտել է դրամապանակը, եւ քանի որ այնտեղ եղել է ժուրնալիստների միության անդամագրության քարտը, նա զանգահարել է իր ծանոթ լրագրողին, իր բարեկամին ու հարցրել, թե ճանաչում է ինձ, թե ոչ, եւ վերջինս էլ ինձ Instagram-ով նամակ էր գրել։ Մի խոսքով գնացի այդ մարդկանց տուն դրամապանակս վերցնելու, ինքը իդեպ չէր ցանկանում դա տալ եղբորս, որտեղ խնդրել է եղբայրս գնալ, խնդրել էր, որ ես անպայման գնամ։ Գնացի ու ամեն ինչ տեղում էր, անգամ կարծեմ գումարներ մեջ տեղում, այնպես որ բարի մարդիկ կան աշխարհի ամենատարբեր հատվածներում, լինի դա Միացյալ Նահանգների Մայամին, թե Հայաստանի Երևանը, բարի մարդիկ կան։ Լսի, ես մարդը, որ գտել է հարցը, չկա, մի հատ իրեն ինչ-որ բացիկ հետ ուղարկենք։ Չգիտեմ, բայց սա պատմական է, երթվում եմ։ Գյուզար բումաժնիկիս վրա է անցած։ Բայց հալալ է այս մարդուն, աստված իրան պահա բան, ինչ ասեմ։ Բայց ապսոս հասցե չի գրել մարդը ում բորդեից ուղարկած, որ գալ էր մի հատ ինչ-որ gift card ուղարկել։ Համոզված եմ, որ հիմա ես որ այստեղով ասեմ, ինչքան շնորհակալ եմ իրան, ինքը ոչ նայելու է, ոչ տեսնելու է, ոչ հասկանալու է, բայց իրոք շատ շնորհակալ եմ, որ եւ շատ ուրախ եմ, որ դեռ կան մարդիկ, ովքեր իրենց մեջի մարդ տեսակը չեն կորցրել։ Դրամապանակ ուղարկել է, այդտենց մի ռոպեանոց քայլ չի, որը մի ռոպե է պահանջում քեզնից։ Դրա համար պետք է նախ ժամանակ, հետո փող, որովհետև դա քաշով նամակից ծանր է։ Ու մեծ կանք ու ցանկություն, փաստորեն այդ մարդը, որ գտել է եւ ուղարկել է դրամապանակը, որի մեջ կարևոր փաստաթղթեր են անի համար, շատ բարի մարդ է եղել։ Երեխեք, էսի շատ երջանկալից բան է, լուրջը մասն ու չեմ կարող ապացուցել։ Դակ այդ բումաժնիկը չկցես, դա շարունակի օգտագործել։ Ես էլ իմը չեմ կցսա։ Բրել բագրեշկի տեղը, բայց օգտագործում եմ ինչեւ հիմա։ Մի խոսքով էս բանը շատ ոգևորված, ես զանգում եմ, իմ օր արդեն լավ է սկսել, ես զանգում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր տեղյակ էին այդ ամենի այդ կատարվածի մասին։ Զանգում եմ հերթով բոլորին, պատմում եմ բոլորի մոտ ինքս շոկային ինչ որ տենց իրավիճակը։ That's crazy, նա նկար ուղարկել է package-ը, եթե ունես։ Հեսա ուղարկեմ, հա ունեմ, պահելու եմ դա, չեմ գցելու։ Ինչ լավ է։ Ահա, բանը հասցիր։ Էս ինչ լավ օր է, հա։ Էսօր ինչ լավ օր է։ Հա, կյանք, շատ։ Ընկերուս մաման Ռուսաստանից վիզա է ստացել։ Վաու։
դզեց։ Բայց չի կարելի, կայֆոնա ասեն։ Okay, ես սպասում որ մնացած լավ լուրերը լասես սրվա։ Տանտակո։ Ուղարկում եմ քեզ բանը հենց հիմա, բայց вообще բան չկա հետադարձ հասցե։ Ափսոս։ Okay, հեսա ուղարկեմ նա tracking number-ը բանով կնամ, դստամ ինչ կարամ գտնեմ։ Okay, thank you baby, love you։ Մի խոսքով տենց լավ տրամադրությամբ։ Գնում ենք դեպի հայկական ճամբար։ Այստեղ դպրոցները վերջացել են արդեն ու երեխեքը ճամբար են գնում ու հիմնականում հայկական են ճամբարները լինում, որ ասենք օրինակ լիքը բան, որ ընթացքում բաց են թողում, խաղեր կամ չգիտեմ հայկական միջավայրի հետ շփվել, այս ճամբարներում այդ բաց թողումը լրացնում են։ Ճամբարի կազմակերպիչը խնդրել է, որպեսզի այսօր ես ու Անին գնանք ու երեխեքի հետ խոսանք ժամանակակից լեզվով, իրենց հասկանալի լեզվով, բայց Հայաստանի հայրենիքի մասին ու ընդհանրապես իրենց պատկերացումները հասկանալ, թե իրենք ոնց են տեսնում ու պատկերացնում իրենց հայրենիքը։ Ինձ համար շատ հետաքրքիր էր, բայց նաև միևնույն ժամանակ մի փոքր անհանգստություն ունեմ, որովհետև ես երբևիցե չեմ թաքցրել, որ ես չգիտեմ երեխաների հետ վարվելու ձև։ Ես միշտ փախնում եմ երեխաների հետ շփումից, իհարկե ոչ բոլոր, երբ որ սենց համով սենց երեխեք են լինում ու այն տարիքում են լինում, որ սենց տարօրինակ հարցեր են քեզ խելացի տալիս ու որ դու չգիտես այդ պահին ինչ պետք է պատասխանես, որտեղ իրենք շատ խորը ու շատ մեծ ավարի հարցեր են տալիս, այդ տարիքը երեխեքի շատ եմ սիրում, բայց հիմնականում մեկ է, ես չգիտեմ ոնց են ընդհանրապես երեխեքի հետ վարվում, ինչից կարելի է իրենց հետ շփվել, ոնց կարելի է խոսալ, չեմ սիրում որ սենց մանկական ձայնով երեխեքի հետ խոսեն, ինչ ես ուզում բելիկ ջան, տես բաներից խոսում, բայց երբեմն մտածում որ ես կարող եմ շատ ինչ լուրջ բաներից խոսամ, որը իրենց համար անհասկանալի լինի, մի խոսքով այդ ամբողջ էմոցիաներս խառնված իրար, բայց նաև միևնույն ժամանակ շատ ուրախ, որովհետև ինձ համար այս ամեն ինչը ինչ որ նոր experience-ա լինելու, տենց ուրախ դրամատրությամբ մհերի հետ գնում ենք դեպի այդ հայկական ճամբարը։ Բայց ինձ թվում է հետաքրքիր, որ ես երեխեք սիրում եմ շատ ու շատ հեշտ եմ ես երեխեքի հետ լեզու գտնում։ Հա։ Ա երեխեքն էլ ինձ են շատ սիրում։ Ինձ էլ են շատ սիրում, բայց ես օրինակի համար երբեք տենց չեմ կարող ասեմ, որ լեզու գտնում եմ երեխեքի հետ կամ չեմ գտնում, որովհետև պրակտիկա չունեմ երեխեքի հետ ընդհանրապես ոչ մի տեսակի։ Ես օրինակ խաղեր շատ չգիտեմ։ Խաղեր կարելի է հասկանալ, ինչ խաղեր խաղալ երեխեքի հետ։ Բայց բացի խաղերից ավելի ամենա լավ բանը զրուցելն է։ Իրականում ես փոքր ժամանակ որևէ ճամբարի չեմ մասնակցել եւ մանրամասներ չգիտեմ, թե ինչպես է ճամբարում անցնում ժամանակը, բայց հուսամ որ այսօր կսովորեմ եւ կիմանամ։ Ճանապարհին, բայց մի հատ շատ սիրուն տեղ կա, հնդկական թեմպլա, հնդկական տաճարա։ Մենք ուզում եմ դիտենք։ Ես նկարներով եմ մենակ, վիդեոներով եմ տեսել, ահա որ սիրուն եմ։ Ես էլ եմ նկարներով տեսել, բայց իրականում չեմ տեսել։ Գիտես, իրանց մի հատ ուրիշ բան եմ գնացել, Մալիբուում կա տաճար, էլի հնդկական, այնքան անսովոր է, որ մտնում ես լիքի ինչ որ միրգ բան ես մեջը տեսնում դրած։ Այդ իրանց ինչ որ սենց զդողն է իրանց, իրանց աստծո։ Զոհաբերություն։ Զոհաբերություն, հա։ Ես շատ բան չգիտեմ իդեպ հնդկական գրոնի մասին, բայց որպես տեսարժան վայր, որպես գեղեցիկ վայր, ինձ հետաքրքիր էր մտնել այդտեղ ու տեսնել։ Ես շատ բան չգիտեմ իդեպ հնդկական գրոնի մասին, բայց որպես տեսարժան վայր, որպես գեղեցիկ վայր, ինձ հետաքրքիր էր մտնել այդտեղ ու տեսնել։ Բայց որքան էլ որ իմ համար զարմանալի էր, տհաճ զգացողություն կար, հատկապես այդ եկեղեցու տաճարի աշխատակիցների վերաբերմունքից։ Նրանք, օրինակ մենք ոնց ենք, չէ՞, կապ չունի ինչ կրոնա դիմացինը դավանում կամ որ ազգից է, որ ժողովրդի, թե նրանք մեզ հյուր են, մենք փորձում ենք հնարավորինս հյուրընկալ լինել եւ հնարավորինս բաց լինել ինֆորմացիոն տեսանկյունից մեր հավատալիքների եւ ընդհանրապես մեր մշակույթի մասին։ Հնդկացիները հակառակը շատ փակ էին ու շատ պաշտպանողական, ինձ տհաճ էր եւ դուր չեկավ, թե ինչպես են իրենք օրինակ այնտեղ վերաբերվում հյուրերին։ Ես չթողեցին նկարենք ներսում, իհարկե ես հայավարի 360-ը ցած դրած նկարեցի, բայց մենք ցույց տվեցին նկարել ներսում, մերը կարծում է, որ եթե իրանց գործը այս դուրս ուրիշ մարդ համ գալիս,
Իրանք միացվում են։ Ինչ ես դենց մտածվում ես։ Չգիտեմ, բայց պիտի հակառակ լինի, պիտի ուզեն, որ իրանք մշակույթի մասին շատերը իմանան, ցանոթանան։ Բայց իրանք ագրեսիա ունեն մարդուն կարո, որ իրանք կարողն չի քիսում։ Բայց պիտի նշեմ, որ շատ գեղեցիկ էր ու անսովոր անձեռակերտ մի բան էլի։ Չգիտեմ ոնց բացատրեմ, թե ինչքան սիրուն էր տամ ամենը։ Ամենավատը, որ կարող եմ ասել այդ տաճարի հետ կապված, դա վերաբերմունքն էր մարդկանց, ու այնտեղ մենք ասացինք, որ նկարահանում ենք ու մենք ցույց ենք տալու, մենք հայ ենք եւ ցույց ենք տալու ձեր մշակույթը։ Այս ամեն ինչ շատ գեղեցիկ է, ձեր այս ճարտարապետական գեղեցիկ աշխատանքը, չգիտեմ, բայց նրանք շատ վատ մեկա վերաբերվեցին ու ինձ համար էլ հավես չէր այնտեղ գտնվելը, եթե անկեղծ։ Մենք մեր երեխաներին տեսակցության։ Մեր որ երեխա ունենայր, օրինակ կտաներ ճամբար։ Իսկ դպրոց չէի տանի։ Լուրջ։ Կվախենայի։ Իսկ ես կտանայի այս ճամբար եւ կթողնեի մի 6 տարով։ Թող մեծանան, վերադառնան տուն ինքնուրույն։ Ես անգից ծնողներից կլինեի, որ վախենում են ամեն վարքյան երեխի համար։ Չէ, այնտենց չի կարելի, ես էլ եմ ֆիզիկալիստի տենց։ Բայց դա աշխարհի ամենավատ բանն է։ Okay, որ թիվ չկա վրան գրած, ինչ եմ անանք։ 90 50 նա մեզ պետք։ Հասնում ենք տեղ ու առաջին արձագանքը։ Hi. Քան արդեն ցալուզներ։ Բարև ձեզ։ Դե դիմավոր եք։ Լավ եք։ Լավ։ Ո՞նց եք։ Ո՞նց է անցնում։ Դե լավ է։ Ամեն ժամ ո՞նց է անցնում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ, մհեր, ուրախ եմ շատ։ Ամենը մեր դիվատ դաս։ Անի։ Բարև եք ավանդի։ Եվ երեխաներ, եթե անկեղծ լինեմ, եւ մենք շատ լարված էինք այդ առաջին մի քանի իրոպեներին, ակնհայտ էր, որ երեխաները երևի մի փոքր կաշկանդված էին նոր մարդ տեսնելով։ Մենք էլ մի փոքր լարված էինք, չիմանալով թե ինչպես մեզ պետք է պահենք։ Հենց որ իմացա, որ Անին ֆուլ հասից ու մհերը գալիս են, շատ ուրախ է։ Հենց առաջին քայլը արեցի ու տեսա այդ երեխեքին, բոլորը շատ սիրուն, շատ ցենց լուսավոր, բայց ես ցենց կաշկանդվեցի, որովհետև դա իմա ինչ պետք է խոսալ, մայ պետքա պետք անել ստեղ այդ վիճակների մոտ։ Բոլոր երեխեքը ով եկել են, զանգում են իրանց նստերին, ասում են երեխեք են գոլով եկեք։ Այն մի աղջիկը հայկական ճամբարն ա նայել, մեր Գրիգոր Դանիելյանի, ասում ա, սենց նայում ես, մամ, ես էլ եմ այս ճամբարը ուզում։ Մայրը զանգեց ինձ, ասում ա, վերցել ա հեռախոսը, ինձ տիպում, ասում ա, սա այդ ճամբարն ա, ասում եմ, չէ, այդ չի, մամ, բայց նման ա, Ամերիկան, ասում ա, օրվա ռեժիմով կա ճամբար, բայց ոչ երեկա նորմալ խնամ։ Ստիպեց զանգել ամայրը, դուք ոգևոր վարտությունը պիտի տեսնեք։ Բոլոր սլավ մանկություն ենք ունեցել, չգիտեմ որ տարիքից սկսած, բայց մեր սերնդակիցները իրոք լավ մանկություն են ունեցել ու այն մանկությունը, այն լավ շունչը, որ ես ունեցել եմ ճամբարի, Ղրիմի արտեկի, սպորտային ճամբարների շատ տարիների փորձս ու իմ այդ զգացմունքներս, այնքան սենց ցանկություն կա, որ հաղորդեմ այսօրվա մեր երեխաներին, որովհետև մեր երեխաները իրականությունից կտրված են, բոլորս դա գիտենք, ցավալի փաստ, որը որ ամբողջ ժողովուրդը, չասեմ հայերը, ամբողջ ժողովուրդներն են, բոլոր երկրների պայքարում են սրա դեմ։ Իսկ ես մի փոքր հատված երեխեքի արձակուրդի, սենց շատ արագ հապճեք, մի 3 օրվա ընթացքում որոշում կայացրեցի, որ հնարավոր ամենաառավելագույնը երեխաներին տամ։
Ո՞նց եք երեխեք։ Լավ, բա ձեր անունները կասեք մեզ։ Դավիթ։ Արմեն։ Մարիա։ Մարիա, շատ ուրախ եմ։ Ես եմ Մհերն եմ, Անինա։ Ո՞նց եք երեխեք ջան։ Լավ է անցնում ստեղ։ Քանի օր է արդեն ստեղ եք։ Արդեն մի օր անցնում։ Երեխեքի ու Անիի հանդիպումներն է հետաքրքիր, որովհետև այնտեղ շատ երեխաներ նայում են Full House-ը միջև հիմա, չգիտեմ, որերորդ անգամ, և ես գիտեմ անգամ փոքր երեխաներ, ովքեր հաց ուտելուց պիտի պարտադիր նայեն այդ սիտքոմը։ Նայել ես Full House-ը։ Ամեն։ Ես ժամանակվանից։ Հա։ Հա, սիրում ես։ Ես միանգամից հիշեցի, որ Full House-ի մերջից խաղացողա գալու, ուրախացա, տենց, բայց չգիտեի ինձ նկարելու են, դրա համար տենց անսպասելի էր ամեն ինչ, բայց շատ լավ է։ Ամենաշատ ում եք սիրում այդ սերիալը։ Նիկային ու Տաթևին։ Իսկ ինչի համար եք սիրում Տաթևին այդ կինը մոտ։ Որտեղ իրանք ուշեղին։ Ներվայնացնում։ Բայց հետո տղաներն են իրաց ներվայնացնում։ Շատ ուրախացել էի, որտեղ միշտ Full House էի նայում, ու ոնց որ իմ մոտ sense collection լինի, Ֆելոին տեսել եմ ու Սերգեին, հիմա էլ թազա մարդ տեսա ու էտի Անին էր։ Մի քանի րոպե հետո, երբ արդեն ամոթը և այդ անսովոր լինելու զգացումը մի կողմ գնաց, երեխաները սկսեցին շատ ջերմորեն ինչ-որ բաներ ասել Անիի մասին։ Ճանունդ ո՞նց է։ Նատա։ Նատալի, շատ սիրուն անուն ունես, քանի տարեկան ես։ Շուտվայնց ես ստեղ, քանի օր է։ Երկու։ Հավեսա անցնում։ Ընկերացել ես երեխեք հետ։ Ինչն ես բա ամենաշատը ստեղ սիրել։ Փուլը։ Ամբողջ օրը փուլի մեջ եք։ Ապրեստու։ Չէ։ Ժամեր կա, թե երբ ուզում եք։ Ժամեր կա։ 12։ Մալադես։ Առավոտը հելում էինք, ցենց մարսանք։ Խազում էինք, հետո գնում էինք հաց էինք ուտում, հետո մի քիչ խաղում էինք, կարանք թրվրա, հաստատում խաղանցուկը, հետո գալիս ենք ունենք։ Հասկացա։ Իսկ մենք կարանք թրվրանք սրա վրա, թե կպոգվի։ Ավսակից թրվրանք։ Իսկ ֆուտբոլ, բասկետբոլ խաղալուց տղաներով, աղջիկներով իրար հետ եք խաղում, թե տղերքը մենակ են խաղում։ Աղջիկները կարան, բայց տղերքը իրանք շատ են սիրում, սա աղջիկները։ Այդ ժամանակ ինչ են անում աղջիկները, բա, նստում զրուցում են։ Առաջին մի քանի րոպեներից հետո ոնց որ սառույցը հալվեց, ես մոտեցա երեխաներին ու սկսեցի խոսել իրենց հետ ընկերոջ նման, ու դա կարծում ամենալավ մոտեցումն է ցանկացած երեխային, քեզ պետք չի պահես նենց ոնց որ դու ավելի շատ բան գիտես կամ ավելի շատ բան ես կյանքում տեսել կամ ավելի մեծ ես տարիքով, շատ հաճախ երեխաները մեզնից խելացի են ու այդ մանկական պարզության մեջ, գուցե նաև պրիմիտիվության մեջ կա ճշմարտություն միշտ։ Բայց երեխեք խիչ են դրսում երեխեքը խաղում։ Ես չեմ տեսել, օրինակ, որ փողոց դուրս գան երեխեքը խաղան կամ բակում։ Ինչ են վախենում։ Մեկը ինձ տան։ Պետք է բնտանի։ Հա։ Ես մեկ-մեկ որոշում եմ մնալ շիթով։ Աշնա ոչ է։ Իսկ չեք կարողանում ձեր ընկերներով հավաքվել, օրինակ ինչ-որ մեկի տանը, բայց ասենք համբյուտերով չխաղակ կամ հեռախոսով, iPad-ով, այլ խաղակ ցիվիլեն։ Մոխերի մոխպելների տունն են, գալիս են ասում են PS5 խաղ։ Էդ եմ ասում են։ PS5 ունես։ Ահնում գալիս են ասում PS5։ Իսկ դրսի խաղերից ի՞նչն եք ամենաշատը սիրում, որ օրինակի համար բանով չի ձեր հետ։ Ֆուտբոլ, բասկետբոլ։ Ես կարծում եմ, որ մենք շատ հիանալի ժամանակ անցկացրեցինք և երբ շփվում էինք երեխեքի հետ տարբեր հարցերի շուրջ, իրանք էին մեզ հարցեր տալիս, մենք իրանց, մեկը ես հասկանում եմ, որ այդ երեխեքը ուզում են գնան խաղան ֆուտբոլ, ու դա ինձ ահավոր ուրախացնում է, որ այս դարի երեխեքը, այն էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեծացած հայ երեխաները, ուզում են մարդկային նորմալ տետատետ շփման խաղ, դա ֆուտբոլն է։ Իսկ հայ ֆուտբոլիստերի սիրում եք։ Հենրիխին օրինակ ճանաչում եք, Մխիթարյան։ Չէ։ Ո՞ Մխիթարյանը։ Դու Հայաստանում ես ծնվել, դու ճանաչես։ Հետո հələ պատմում եք։ Լավ է, չէ՞ որ ունեք հայ ընկերներ։ Հա։ Բայց մենակ հայեր են ձեր ընկերները, թե ուրիշ ազգի ընկերներ ունեք։ Չէ։ Մենակ հայեր են, հա։ Հայկական դպրոց եք գնում։ Չէ։ Ես Մերդին եմ։ Ինչ։ Ես Մերդինյանում եմ, հայերեն։ Հայկական։ Բա ամենաշատը ի՞նչն է դպրոցում, որ
շատ եք սիրում այդ օրինակ ձեր դպրոցը։ Մաթե։ Ես ֆիզիկա։ Որ ֆիզիկա։ Իսկ ինչ ամենաշատ չեք սիրում ներվայնանում եք դրան։ Որ դասատուս ջղայնանում է։ Բայց ի՞նչ ջղայնանում դասատուս։ Ջղայնացնում է։ Մեկ-մեկ։ Չարություն եք անում։ Լավ եք անում, մեկ-մեկ պետք է չարություն անել։ Իսկ դասերը դժվար է, դպրոցում երկար եք դասի լինում, հետո դասերը անելը, տնային աշխատանքները։ Չէ, մենք 6 ժամ ենք անում։ Իսկ տնային աշխատանքները տանն եք անում, թե ընդեղ եք անում։ Տանը, մեկ-մեկ դպրոցա։ Այսօր լիքը խաղեր ենք խաղալու իրար հետ։ Հա։ Բայց ինչ օրինակ կուզեք խաղանք ամենաշատը։ Ֆուտբոլ։ Ֆուտբոլ ես լավ չեմ խաղում։ Ֆուտբոլ դուք խաղաք ես նա։ Բասկետբոլ բավական խաղալ չունեմ։ Դե քսովոր ես։ Ես բասկետբոլ չունեմ։ Քսովորացնեք ինձ։ Ես բասկետբոլ չունեմ։ Քի։ Դե լավ կփորձեմ, ես էլ չեմ սիրում, բայց կփորձենք դեռ, հա։ Նա զարմանալին անին որոշում է երեխեքին նաև ոչ միայն ինֆորմացիայի կամ, չգիտեմ, աշխարհայացի վերաբերյալ ինֆորմացիա տա, այլ նաև խաղերով լցնի իրենց օրը ու անին որոշում է նախ ֆուտբոլ խաղալ երեխեքի հետ։ Ես ողալ քրտի իրացի եմ։ Ո՞նց։ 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 Քո հետ է։ Դա։ Ես ֆուտբոլ չէի խաղում, որտեղ ֆուտբոլ խաղալու չգիտեմ։ Այդքան բան։ Ուզում ես գոլ խփեմ, կարո՞ղ եմ։ Իսկ ես ֆուտբոլ շատ-շատ եմ սիրում ու հիշում եմ իմ մանկության տարիներին իմ մանկության ընկերների հետ, Նարեկի եւ Գորի հետ, մենք միշտ խաղում էինք ֆուտբոլ ու ես պետք է ասեմ, որ փոքրուց ես այդ աղջիկական խաղերը չեմ սիրել, այն տարիքի երեխեք են, որ աղջիկները սենց թիթիս հագնում են, ես ասում եմ, սենց իրա թև մտած, սենց քայլում են փողոցներով, բան շենքի պտույտը սենց կատարում շենքի շուրջ, ես ընդհանրապես սենց բաներ չեմ արել, որտեղ դա ինձ ընդհանրապես հետաքրքիր չի եղել, ես խաղացել եմ տղաների հետ ֆուտբոլ, 7 քար, չգիտեմ, ցոգոլ գողանալու են գնացել, բավականին շատ կռիվների մեջ ենք եղել, որտեղ իմ հոպարը, իմ եղիշ հոպարը, ում ես ահավոր շատ սիրում եմ ու միշտ ասել եմ ինքը իմ հոգինա, մենք իրար շատ նման ենք։ Ու քանի որ պապաս այստեղ չէր, տատիկեն ստուն, երբ որ գնում էի, ոնց որ ինքը պատասխանատվություն ուներ իմ հանդեպ, որ իրա եղբայրը այստեղ չի, ինքնա պապայություն անում, դե պապիկիս մասին չեմ խոսում, դա առանձին թեմա է։ Ինձ ասել էր, ով դուրը չի գալիս, քարը վերցրու տուր գլխին, կամ ով դուրը չի գալիս, գլխից վերցրու կացով տուր գտին։ Էդ ի՞նչ է։ Ու ես դա անում էի ժողովուրդ, ով իմ դուրը չէր գալիս, ես քարը վերցում էի, տալիս էի գլխին, ես ահավոր երեխա եմ եղել մի խոսքով, բայց ինքը ինձ տենց դուխով ա մեծացրել, եթե դա հիմա դուք կհամարեք դուխով մեծացնել, համենայն դեպս դրա մեջ կա հաստատ ինչ-որ դրամա, այդ իրա ներսի հոգեվիճակներ, որ ես ինչ-որ բանի պակաս չունենամ ու ես ինչ-որ հարցում թերի չմեծանամ, ինչպես ասենք համատած են երեխեքի, ովքեր ապրում էին լիարժեք իրանց ծնողների հետ, ու հավանաբար դա էր այդ ամեն ինչի պատճառը, որ ինքը որ ասում էր, ինչ ուզում ես արա, ես տերեմ, ու մինչև այսօր ես գիտեմ, որ իմ հոպարը կա ու ես հանգիստ ապրում եմ։ Պասի գոլ խմեմ։ Ես կյանքում գոլ չեմ խփել։ Էլի չեմ խփել։ Սերախ գոլ չեմ խփել։ Աուչ։ Մի խոսքով շատ ուրախ էի, որ երեխեք հետ ֆուտբոլ պետք է խաղամ։ Իհարկե Տարիկ Սիրանն ասում է, ես սպորտով ընդհանրապես զբաղվել չգիտեմ ժողովուրդ, դա իմ ամենամեծ թերությունն եմ ես համարում, ես եւ սպորտը, ոնց որ ասենք ես եւ տիեզերագնացը, այդ տենց կապ չունենք իրար հետ,
Եվ ես դա հասկացա եւս մեկ անգամ, երկու վարկյան վազելուց հետո, որ շնչակտուր է լինում, բայց ես ընկել էի իմ երազանքների գիրկը, որովհետեւ այդ մաքուր երեխեքի հետ անցկացնել մի քանի ժամ, իրանց հետ խաղալ ֆուտբոլ, իրանց էմոցիաները ամենաիսկական ու ոնց որ դու էլ դառնում ես իրանց մի մասնիկը ու սենց մաքուր ինչ-որ իրավիճակի մեջ ես։ Երեխեքի հետ սկսեցինք նաև հաց ուտելուց հետո խոսել ինչ-որ լուրջ թեմաների մասին, բայց երեխաների լեզվով ու երեխաների դիտանկյունից հարցերին փորձեցինք սկզբում պես պարզ հարցեր իրենց տալ ամենապարզ թեմաների վերաբերյալ, ու պիտի ասեմ, որ եւս մի անգամ, որ շատ հաճախ ճշմարտությունը հենց հնչում է մանկան շորթերից, երեխաները երբեմն ասում են բաներ, որոնք ավելի խելացի են ու ավելի ճշմարիտ են, քան մենք երբ փորձում ենք այս կամ այն հարցի վերաբերյալ երկար բարակ մտածել կամ փիլիսոփայել։ Ամերիկայում ամենաշատը ի՞նչն է սիրում, ու Հայաստանում ամենաշատը ի՞նչն է սիրում։ Ես սիրում եմ Հայաստան գնալ։ Ես եմ սիրում, ու ես սիրում եմ ֆուտբոլ։ Իսկ Ամերիկայում ամենաշատը ի՞նչն է։ Ասում եմ Ամերիկայում։ Ամերիկայում։ Բա Հայաստանում։ Հայաստանում ասել եմ։ Okay, հասկացա։ Դու ի՞նչ երազանք ունես, որ մեծանաս։ Ինչ ես ուզում դառնաս։ Պոլիս։ Պոլիս։ Իսկ ինչու հենց պոլիս։ Որովհետև ծեն բան։ Որովհետև ի՞նչ։ Բեռնեմ բոլորի Պավլա ուշուցնա դեմ։ Ո՞վ գողեր գողանելի։ Բան պետք է իրենց։ Մի բան է իմ համար պարզ դառնում, որ ինչքան էլ Անին ասի, որ երեխի հետ իր համար դժվար է կամ, չգիտեմ, երեխի հետ երկարատև շփման ինքը պատրաստ չի, միևնույն է, Անի մեջ կա այդ ինստինկտները երեխաների հետ շփվելու, որ յուրաքանչյուր կնոջ մեջ ինձ թվում է կա, մայրական բնազդը ծնվում է մարդու հետ, ու որքան էլ որ մարդ փորձի դա թաքցնել, մեկ է իր բնությունը ակնհայտ երևում է։ Իսկ քո համար ի՞նչ է ընկերությունը։ Ընկերությունը։ Ուհ։ Ընկերությունը իմ համար սուրբ բան է։ Ինձ բան է, որ մարդիկ պետքա միշտ պահպանեն ու փորձեն շատ մոտիկ իրանց ընկերների հետ մնան։ Ամենակարևորը փորձեն կռվերի մեջ մտնեն ու ինչքան կարան ընկերներ մնան, դաժե որ կռիվներ ա լինելու իրար միջև, փորձեն իրար հետ բարիշեն ու ընկերներ։ Իսկ դու ունես տենց մոտ ընկերներ, ում հետ կուզես միջև վերջ տենց իրենք քո կողքը լինեն։ Հա։ Հա։ Իսկ ամենակարևոր բանը ընդհանրապես ընկերության մեջ ո՞րն է, որ ամենակարևոր գիծը քո կարծիքով։ Ասենք իրար չխափեն։ Ահա։ Ու իրար պաշտպանեն։ Okay. Բայց դա ցանկ նոմա կյանքում, որ բաբշե չեն խափում ինչ որ մեկը։ Կարա է դենց բանը լինի։ Որտե՞ քիչ պատ բայց չխափեն։ Չեմ կարծում։ Ես էլ չեմ կարծում։ Կաղճիկներին հարցնենք, դուք օրինակ կարող ա ձեր կարծիքով ընկերություն ուրիշ աղջիկ եքի, տղեկի ուրիշ, ձեր կարծիքով ամենակարևորը ո՞րն է ընկերության մեջ։ Ես սիրում եմ, որ մարդիկ բարի են լինում, չեն խափում։ Իմ ընկերները ինձ շատ բարի են։ Հիմա ես չգիտեմ, եթե ինձ խափել են, թե չէ, որտեղ ես իրանք գիտեն, ես շատ չեմ սիրում։ Ես իմ ընկերներին շատ եմ սիրում, ու իրանք էլ ինձ սիրում։ Ապրեն։ Պարզվեց, որ երեխեքից 4-ի, այնտեղ քիչ երեխեք էին, 15-ի կամ միջև 20, 4-ի անունը Դավիթ է։ Ու այդ երեխեքի հետ որևէ այլ բանով ինֆորմացիա կիսվել ես չէի կարող, քան հայկական էպոսի մասին, սասնցի Դավթի մասին իմ ունեցած ինֆորմացիա իրենց հետ կիսվելով։ 4 Դավիթ կա, չէ՞, ստեր։ Դա չեք ուզում մարակ ձեր անունի պատմությունը որտեղից է եղել։ Ես հարցրել եմ, բայց չգիտեմ քի այն ընտրել։ Գիտե սկզբում ուզում էին Ալեքսանոնոս դնեին, բայց չգիտեմ։ Ոնց էր սասնցի Դավիթի իրա ոնց որ
Ira patvin endre. Ira patvin gelen amenas David. Sasuntsi David haykakan amenahaytni superheros na. Tens amenas gumi ira epos. Epos et hekhyati neman bana, vor horinvats a, bats da voch te inchor mekna nstel grel, al jogovurtha. Enkana meke musin patmel, vor et patmutsuna metsatsel, metsatsela tareneri intatskum u darala epos. Lsel em nikha patmutsuner Sasuntsi Davidi masin, bats dzeznits aveli Pars imasta. Epos amenazgi jogovrti patkerna ts'uis talis ira arzhekner te inch'en et martik mtats'um is dzevi en iran. Hesa kverchasnem k'tas harts'et. Karas dzerrti chasnem. Mer eposa, mer jogovrti hayazgi epos, eti Sasuntsi Davidi eposna, vor egela mets mheri tghan u ira tghai anunnel a egel mher, ink'e poker mher na egel. Et 3 serund'a tes nank tank papik'a vonsor Papiki tghan u thorr'e irek nuyn arzhekneri hamar en k'rvel u tshnamudem k'rvel en arants mets zorkeri, bats artharutsyan hamar. Et mer azgi bnorosh mi bana, menk anenthat inchor tes lsel ek, che paterazmi massin. Anenthat inchor k'rvi mech enk, anenthat artakin tshnamu het paykharum enk u himnakanum yete haghtum enk yev hamakhmbvats enk lnum u mer արդարության նպատակով մենք երբեք հարցակվող արդյունք չենք, որ առաջինը մենք հարցակվենք ինչ-որ մեկի վրա, մենք միշտ պաշտպանվել ենք պատմության ընթացքում, այդ էլ է խոսում շատ բան մեր մասին։ Ես կարծում եմ, որ մհերին երևի թե ավելի հեշտ էր իրանց հետ լեզու գտնել, մհերը շատ մեծավարի, տարբեր հարցերին մոտեցավ, խոսած, շատ հետաքրքիր ձևով ինչ-որ հարցեր էր բացատրում, պատմում էր մեր էպոսի մասին, չգիտեմ, ինչ որ հայրենասիրական լուրջ թեմաներ էր շոշափում, բայց այնպիսի հասկանալի լեզվով, որ այդ երեխեքը շատ ուրشادիր եւ կլանված լսում էին ու համոզված եմ, որ իրանց գլխի մեջ դա կմնա, որտեղ ինքը շատ ճիշտ էր ինֆորմացիան մատուցում այդ տարիքի երեխեքի համար, ու ես հենց կողքից նայում եի, ասում էի, մհեր, դու շատ լավ papa կլինես։ Երեխաներին կոնկրետ մենք փորձում ենք հայա տար եւ հայագետ պատմություններով լցնել։ Շատ սիրեցի այն հարցերը, որ հարցնում եք Հայաստանի մասին, Հայաստանը ինչ է քո համար, եւ որ ասեցի խեն ձեր մաման ու պապան ձեզ ասում, որ միշտ հայերեն խոսակ ու չմոռանաք։ Եվ ի զարմանս մեզ, այս մեր երեխաները փակ սենց իրանց մեջ փարփակված սկսեցին բացվել, ու այնինչ որ չենք սպասում ավելին եղավ, իրենք սկսեցին մեզ հարցել տալ, եւ շատ կարեւոր էր, որովհետեւ արդեն հասկացան, որ երեխաները այս հայ տեսակը շատ են սիրում, որը որ մեր համար գեր նպատակ է։ Իմ մաման ու պապան միշտ ասում են, որ ես պետքա տունը հայերեն խոսամ, պապաս միշտ վրեժ ղայնանում էր, որ անգլերեն էի խոսում, ասում էր, Մարիա, լսում ես, քեզ ինչ եմ ասում, պետքա հայերեն խոսաս, բայց արդեն դպրոցը բանը ես անգլերեն էի խոսում։ Քանի տարի տևեց, որ դու պրոֆեսիոնալ դառնաք։ Խելացի հարցեր ես գալի։ Դենայի թատերական ինստիտուտը 4 տարի տևեց, որ սովորեմ, բայց ես երկրորդ կուրսից արդեն պրակտիկա էի գնում ու նկարահանվում էի իմ առաջին ֆիլմում, այդ զգուշացիր փողիցն էր, հետո դրանից հետո արդեն եղավ Աննա հեռուստասերիալը, Գեներալի աղջիկը, ու կարծում եմ, որ դասերս ու պրակտիկան իրար հետ համատեղելով, գնալով տարին տարվա վրա ավելի լավ էր ստացվում իմ մոտ, բայց այդ արդեն դուք պետք է ասեք, լավ է ստացվում թե չէ։ Վերսի 11 շոու, 11 reality show։ Իրական կյանքում Անին ավելի լուրջ է, բայց ավելի զգում ես, որ հավեսա։ Որ շոն եք դուք նկարվել ամենաշատ հաճույքով այդ 11 շոներից։ Ին ֆիլմերից թե 11 reality մասին։ Չէ, բոլոր քո շոուներից ամենաշատ։ Օ, չեմ կարա տենց ասեմ, բայց ամենագունավոր ու ամենալուսավոր, ամենա սենց լավ տարիները նկարահանումների, որ ճամփորդում էինք ու ներկայացումներով ամբողջ աշխարհով պատտվում էինք, այդ Full House-ի ժամանակներ, որ ամենաբուրըն տարիներն էր, բայց չեմ կարա առանձնացնեմ իմ սիրած կերպարներից եւ ոչ մեկին, որտեղ ամեն մեկը կերտելուց սենց դու քեզանից ինչ որ մասնիկ թողում ես, տալիս ես, ու հետո երբ որ այդ վերջանում է, մի ձև դատարկվում ես, սենց տխրում ես, որ ինքը էլ չկա։
ես շատ տպավորված էի այդ ճամբարով, այդ երեխեքով։ Սովոր ես փոքր է, ես միշտ մեղուներ շատ էի սիրում։ Հիմա մեղու գտնում էի գետինը, միշտ վեկալում էի, խաղում էի հետը։ Հետո եւ իմ ծնունդիս 10 էի դարել, իմ հորքուրս մեղու հիվանդակ էր առել ու մեղուներով։ Ես ուրախությունից լացում էի։ Հետո արդեն ամեն շաբաթ մեկ կամ երկու անգամ գնում եմ մեղուներից նայում եմ, հետո տենում եմ հազարատ մեղուներ կան մեջը, ինչքան շատ մեղուներ կան, ինչքան լավ, որ ինչքան շատ մեղր կլինի։ Հիմա որ սարքում են, ես տանում եմ տուն, սենց տանակով սենց քամում եմ, էլի հետո լցնում եմ ջարի մեջ, հետո ծախում եմ։ Հապես դու իսկ առաջին անգամ որ մեղուն վերցացիր, չէիր մտածում որ ինքը կարող է քեզ կծի։ Շորեր են հագնում, շորեր են հագնում ձեռնոցներով, բայց ես մեկ-մեկ առանց շորերով գնում, բայց ես չեմ վախում։ Իսկ ինչի՞ց հասկացար որ դու մեղու ես սիրում։ Չգիտեմ, ես ցախ կյանքս միշտ սիրել եմ։ Իսկ համով մեղր է լինում։ Շատ, շատ քաղցր է, բայց ես բան չեմ դնում մեջը։ Տենց քամում եմ, դնում եմ մեջը, շատ քաղցր է լինում։ Իսկ որտեղից կարող ենք գնել այդ մեղրից։ Մի հատ էլ։ Որտեղից կարող ենք, ասիր վաճառում ես, չէ՞։ Իսկ որտեղից կարող ենք առնել։ Instagram-ով։ Instagram-ով։ Ինձ էջը կտաս հետո։ Այո, երբ որ նստացինք, իմ մեղուներից մասին էի պատմում ու Անին շատ դուրը եկավ։ Իմ մտքիս մեջ ասում եմ, «Վաո, ես ինչ լավ օրեր այսօր»։ Շատ ուրախացա ես։ Շատ մարդիկ, որ ես պատմում եմ, նայում եմ իրանց, ոնց որ հետաքրքիր չի իրանց։ Ուրախացա ես։ Մամաս ինձ տանում է, քնածնում է ու իմ ապերիս, գնում է ներքև, մհերի ինտերնետ նայում։ Դա էլ երևի, չգիտեմ, ինչ-որ գնահատական նայում առած աշխատանքին։ Ես շատ ուրախ եմ, որ մարդիկ նայում են։ Մհերը շատ լավն է, բարի, լավ մարդ է։ Քանի որ երեխաները շատ էմոցիոնալ են եւ էկրանից այն կողմ մարդկանց միշտ տեսնում են ուրիշ դերերում, ուրիշ կերպարներում եւ շատ են սիրում մեր ներկա դերասաններին, մեր առօրյա բոլոր շոուները շատ իրենց հաճելի են։ Որոշեցի, որ երեխաները կարող են շփվել եւ սա ոչ թե լինելու է միայն Մհերի եւ Անի Երանյանի հետ, այլ լինելու են երկիչ երկչուհիների։ Մենք ձեզ սիրով հրավիրում ենք մեր քարմիների ճոկատ։ Ահա, ձեզ սիրով հրավիրում ենք ակուտների ճոկատ։ Մերսի շատ։ Ընդդիր, մերսի։ Սկարմիրների ճոկատ ցա։ Էհ, Մհեր ջան, մենք նորից տարբեր ճոկատներում ենք։ Ինձ թվում է մեզ նախորդող սերունդները, մեր սերունդը եւս շատ ավելի ակտիվ ու շատ ավելի կրեատիվ ու նախաձեռնող են եղել, քան հիմիկվա երեխաներն են, որովհետեւ իրենք սովոր են համակարգչով կամ ինչ-որ հատուկ խաղերով խաղալ։ Մենք ստիպված էինք խաղեր հորինել, խաղեր սարքել մեզ համար։ Ու այդ խաղերի մեջ կար ավելի շատ շփում, որովհետև մենակով չէիր կարա, չէ՞, որևէ բան խաղայր։ Միշտ պիտի քո շուրջ հավաքեիր երեխեքի ու ինչ-որ բան խաղայր։ Ու բնականաբար այդ կառուցվածքի մեջ մարդկային հարաբերությունների, երեխաների հարաբերությունների միշտ առաջանում է անկերություն կամ կապ չունի, թեկուզ հակառակը ագրեսիա իրար նկատում, բայց միևնույն է, դրա մեջ կա կյանք, դրա մեջ կա հարաբերություններ, դրա մեջ կա հաղորդակցություն։ Այսօրվա երեխեքը սովոր են իրենց համակարգիչների, իրենց պլանշետների մեջ լինել ու դա անում են միայնակ, կամ ամենատարօրինակ իմ համար, որ դա անում են առցանց, ինչ որ իրար հետ շփվելով, ինչ որ խաղեր են խաղում։ Դրա մեջ չի կարող լինել առողջ հաղորդակցություն, դրա մեջ չի կարող լինել առողջ շփում, որովհետև մարդիկ դառնում են միայնակ։ Այս նոր տեխնոլոգիաները ընդհանրապես հորինված է մարդկանց ավելի մտերմացնելու կամ մարդկանց կյանք ավելի արագ դարձնելու, հաղորդակցությունը ավելի մոտ մեկը մյուսին դարձնելու, բայց այդ ամենը ավելի առանձնացրեց մարդկանց, ավելի միայնակ դարձրեց, լրիվ հակառակ էֆեկտ ունեցավ։ Իմ համար ճամբարը լավ է, որովհետև բոլոր մեծերը լավ են վարվում երեխեքի հետ, հաց են տալիս, ամեն ինչ հավես է, ավելի լավ է, քան ստուն մնալը ու խաղալը, շփվում եմ ուրիշ երեխեքի հետ
ու սովորում եմ ուրիշ բաներ։ Ընդհանուր շատ եմ սիրել, որովհետև շատ հավես է ու առաջին անգամս է, որ գնում եմ ճամբար ու շատ լավ առաջին տպավորությունը։ Ես բոլոր թվերին բերում եմ հաղթանակում։ Այս ճամբարից մենք դուրս ենք գալիս շատ լավ տպավորություններով ու շատ այսպես ուրախացած։ Հիմա ձեզ կթվա, որ սրանում որևէ ինչ-որ հատուկ բան չկա, չէ, ինչ-որ ուղղակի մի տարածքում հավաքվել էին երեխեք ու մարդիկ, ովքեր պատասխանատու էին այդ երեխաների համար։ Բայց իրականում այստեղ Միացյալ Նահանգներում շատ ավելի դժվար է հայկական որևէ բան կազմակերպել կամ երեխային ստիպել, որպեսզի նա պահպանի իր հայկականությունը ու հայկական արմատները, հայերեն խոսի անգամ։ Միաժամանակ նաև մեծ մարտահրավերա, որպեսզի երեխաները իրար հետ բակային խաղեր խաղան, դրսում շփվեն եւ այլն, որտեղ բոլորը այստեղ չես տեսնի երբեք պատուհանի տակ կամ դրսում երեխաների աղմուկ, երեխաների ինչ-որ բան խաղալուց, որովհետեւ դրսում որևէ մեկը չի խաղում։ Ինչ ինձ թվում է շատ մեծ սխալ է և շատ մեծ խնդիր է։ Ու այս հայկական ճամբար ինձ թվում է նաև լրացնում է այդ բացը երեխաներին, համ հայկական ինֆորմացիա փոխանցելով, համ նաև բակային խաղեր ապահովելով։ Շաուրմա։ Здравствуйте. Можно нам две шаурмы, как мы любим? Хорошо. Тут мы. Так. Шаурма, а? Քշվում շարմայի։ Իս պատրաստել դիտեք շարմա։ Ես Մոսկվայում երբ որ ունեի այդ իմ պիկարնյաները, այնտեղ շաուրմա էր կար։ Մենք համով էր սարքում իմ ավազ բեյկը։ Գո շաուրմա անոց ա եղել, ամաչում ես ասես, ասում ես բեյկերի։ Չէ։ Հա՞։ Դե՞ դա ամաչում շաուրման իմ սիրած բանն է։ Էնքան էի սիրում, որ պիկարնյաներ շաուրմա են էի դրել։ Спасибо большое։ Спасибо։ Երեխեք ջան, ձեր շարմաները վերցրեք, դուք գնացեք, մենք էլ գնանք շարմա ուտելու։ Բոցերս։ Բոցավիտը։